Ինչպես ցանկացած ոլորտում, առաջնորդությունը ենթադրում է իմ պատկերացմամբ 3 հիմնական բան։ Առաջինը դա տեսլականն է, տեսլական, որը համոզիչ է և որը կարող է մարդկանց տրամադրել աշխատանքի, ստեղծագործ աշխատանքի։ Երկրորդը դա հսկայական աշխատունակությունն է, նկատեք, նույնիսկ ոչ թե աշխատասիրությունը, այլ կարողությունը այդ աշխատասիրությունը պրակտիկ կյանքում իրականացնելու, որովհետև դա ֆիզիկական, հսկայական ծավալ եւ բեռ է, եւ երրորդը հսկայական համբերությունը, որովհետև այն հատվածը հանրության, որը քեզ քվեցի տվել, եւս քոնն է, եւ դա պահանջում է հսկայական համբերություն այդ հատվածի ներգրավումը արդյունավետ դարձնելու համար։ Տեսլականը պետք է շատ արագ դառնա լուծման ենթակա խնդիրներ, որոնք պետք է լինեն հստակ եւ հասկանալի։ Բոլոր են մարդկանց համար, ում հետ դու աշխատում ես եւ ում համար դու աշխատում ես։ Դրանք պետք է իրենց հերթին դառնան ծրագրեր, որոնց շուրջ աշխատում է քո հետ քո ողջ թիմը եւ ավելի լայն հասարակությունը։ Եվ միայն այս 3-ի համադրման դեպքում քո տեսլականը կարա դառնա իրական կյանքի վրա ազդող փոփոխություն, որի համար դու ի սկզբանե վերցրել ես այդ բեռը քո ուսերին։ Եվ ամենակարևորը, կարծում եմ, առաջնորդության մեջ դա հասկանալն է, որ առաջնորդությունը դա աշխատանք չի։ Չկա աշխատանքային ժամ, երբ դու առաջնորդ ես, եւ դրանից հետո դու ազատ ես ավելի եւ կարող ես ապրել քո պատկերացրած կյանքով։ Առաջնորդությունը դա կենսակերպ է, եւ առաջնորդությունը ենթադրում է առաջի հերթին ամբողջականություն։ Քո միտքը, խոսքը եւ գործը պետք է իրար բռնեն։ Ոչ թե ընկալողի համար, ոչ թե այն մարդու համար, որը քեզ նայում է, այլ քո համար։ Եթե դու ինքդ նայելով առավոտը հայելու մեջ չես հավատում, որ քո ասածը բխում է քո մտքից, իսկ քո գործը բխելու է քո ասածից, դու չես կարող արդյունավետ առաջնորդ լինես, դա անհնար է։ Այդ ամբողջականությունը իրականում առանցքն է քո կենսակերպի, եւ հենց որ դու դա սկսում ես գիտակցել, առաջնորդ լինելը եւ քո գործունեությունը դադարում է քո համար լինել աշխատանքային ժամով սահմանապակված ինչ որ մի գործառույթ։ Դու դառնում ես դրանով ապրող մարդ, ու այդ դեպքում այլևս այդ ծանրաբեռնվածությունը, երկար ժամերը, սահմանապակումները, որ բնականից գալիս են 21-րդ դարի առաջնորդության հետ, քեզ այլևս չեն ծանրաբեռնում, այլ ընդհակառակը դառնում են քո համար մոտիվացիոն ուժ։